Ահա, հարգելի հետևորդներ, ԱԱԾ աշխատակիցները դիմակավորված դուրս են գալիս Բագրատ Սրբազանի եւ իր աջակիցների հետ։ Սրբազան ջան, հարգանքներս։ Սրբազան, ձեզ կալանավորում են։ Մտնեմ իմ տուն։ Չեմ համբերում։ Մի րոպե, հլա մի րոպե։ Հələ մի վայրկյան ճամփա տուր ասում։ Մի րոպե, մի րոպե հլա։ Նա ճամփա թողեք, քիչ եք թողել, թողեք ասում ես իմ տունն է, ես տեղ եմ ասում։ Всё, ո՞րն է։ Հա թողեք նա Սրբազան ինչի համար չեք թողնում։ Հա մի հատ թողեք Սրբազանի, մի հատ տեսնենք։ Մի հատ թողեք Սրբազանի։ Սրբազան! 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 Ինչպես տեսնում եք, թույլ չեն տալիս Սրբազանի աջակիցներին մոտենալ Սրբազանին, անգամ փաստաբանին արգելում են մոտենալ Սրբազանին, այստեղ աջակիցները բղավում են Սրբազան։ Ներկա պահում է որոշում Նիկոլը։ Ոնց մեկ է, օրինքով կարա չթողա։ Մեջից նայ, մեջից նկարի։ Երևում է մեջից նայ, իրեն երևում է։ Որ լարված։ Սրբազան ջան, չմտածես, ասես կողքից։ Հələ մի վայրկյան։ Մի վայրկյան, այ նկատեք իրան։ Ինչին ոնց չես թողում, օրենքն ասա։ Նիկոլն ասել է, ինչ ասել պետք է անեք, անում եք։ Հետո ինչ պատասխան եք տալու ձեր երեխեքին։ Պատասխան չպետք է տան, ամոթ պետք ունենա ոչ պատասխան։ Մի վայրկյան, Արթուրը հանգիստ է, ճամփա թող։ Սրբազան, ձեզ Ոչ մի բան, ոչ կալան, ոչ էլ մնացած բան, մեր այս ճանապարհից կարող է դուրս բերել։ Չարիք, լավ լսի։ Ինչ էլ որ սարքել լինես, ինչ էլ որ ուզում ես անել։ Ինչի համար է տանում, ինչ Իրավիճակը Բագրատ Սրբազանի կեցավայրի բակում լարվեց Արթուր Սարգսյանի եւ ոստիկանների միջև։